Ողջույն սիրելի աշակերտ, ես Տաթե Վիգնեմ։ Այսօր կխոսենք օգտակար գործողության գործակցի մասին։ Դասի ընթացքում կխոսենք օգտակար աշխատանքի մասին, լրիվ աշխատանքի մասին, օգտակար գործողության գործակցի ֆիզիկական իմաստի մասին եւ մեխանիկայի ոսկե կանոնի մասին։ Փորձենք հիմա վերհիշել աշխատանքի ընդհանուր հասկացությունը։ Պատկերացնենք, որ մենք սուպերմարկետում հավաքել ենք բոլոր անհրաժեշտ իրերը եւ սայլակով մանենք տալիս մեզ հետ։ Պարզ է, որ օգտակար աշխատանքը կլինի միայն այն աշխատանքը, որը որ ազդում է սայլակը գլորելու վրա։ Այսինքն մենք բացառում ենք այստեղ շփման ուժերը կամ մնացած այլ արտաքին ուժերը, որոնցով հնարավոր է աշխատանք կատարվի։ Մենք հաշվում ենք միայն այն մաքուր աշխատանքը, որը ծախսում ենք սայլակը տանելու համար։ Հիմա եկեք անդրադառնանք լրիվ աշխատանքին։ Եթե օգտակար աշխատանքը մեզ մոտ այն աշխատանքն է, որը որ մենք այդ պահին կատարում ենք բացառելով արտաքին ուժերի աշխատանքը, ապա լրիվ աշխատանքը մեզ մոտ կլինի այն աշխատանքը, երբ մենք հաշվի ենք առնում բոլոր արտաքին ուժերի ազդեցությունը։ Հիմա արդեն մենք գիտենք լրիվ աշխատանքի եւ օգտակար աշխատանքի տարբերությունը։ Փորձենք սահմանել օգտակար գործողության գործակիցը։ Օգտակար գործողության գործակիցը ցույց է տալիս, թե օգտակար աշխատանքը լրիվ աշխատանքի որ մասն է կազմում։ Հիմա խոսենք արդեն բանաձևի մասին։ Եթե մենք հաշվի ենք առնում օգտակար աշխատանքը, այսինքն զտում ենք օգտակար աշխատանքը լրիվ աշխատանքից, ապա մեր օգտակար գործողության գործակիցը հավասար է լինելու օգտակար աշխատանք բաժանած լրիվ աշխատանքի։ Եթե մենք այն ուզում ենք չափենք տոկոսներով, ապա կբազմապատկենք 100%-ով։ Օգտակար գործողության գործակիցը նշանակում ենք էտատառով։ Հիմա, եթե մենք ունենք երկու տարբեր մարմիններ կատարող նույն կարգի աշխատանքը, մենք չենք կարող ասել, որ իրենք լրիվ նույն ուժն ունեն եւ ունեն լրիվ նույն ճանապարհը։ Կարող է մեկի աշխատանքի ուժը շատ լինի, ճանապարհը քիչ եւ նույնը հակառակը։ Այսինքն, այստեղ մենք արդեն կարող ենք սահմանել մեխանիկայի ոսկե կանոնը, որը ասում է, որ մեխանիզմի օգնությամբ քանի անգամ շահում ենք ուժի մեջ, այնքան անգամ կորցնում ենք ճանապարհի մեջ եւ հակառակը։ Այսինքն, եթե մենք ունենք երկու հավասար աշխատանքներ, այստեղ չի նշանակում, որ մեր ուժերը կարող են հավասար լինել։ Ուժի եւ ճանապարհի արտադրյալն է հավասար։ Հիմա եկեք փորձենք ամրապնդել մեր տեսական գիտելիքները փորձի միջոցով։ Մենք ունենանք երկու տարբեր մեխանիզմներ, որոնք կունենան նույն հզորությունը, սակայն տարբեր ՕԳԳ-ներ։ Փորձենք պարզել, թե ինչու։ Անցնենք փորձին։ Տեսական նյութից մենք հասկացանք, որ ինչքան մեծ է լրիվ աշխատանքի չափաբաժին օգտակար աշխատանքը, այդքան բարձր է լինում մեր ՕԳԳ-ն։ Դե ինչ, եկեք հիմա համոզվենք դրանում փորձի միջոցով։ Մենք ունենք երկու տարբեր լամպեր։ Երկուսն էլ ունեն նույն հզորությունը 75 վատ։ Եկեք վառենք այս երկու լամպերը եւ տեսնենք ինչպիսի պայծառություն իրենք ունեն։ Հիմա վառենք այս երկու լամպերը։ Ահա առաջին լամպը եւ երկրորդը։ Ինչպես տեսնում ենք, երկրորդ լամպը ականհայտորեն ավելի պայծառ է երևում, չնայած իրենց հզորությունը նույնն է։ Պաճառը նրանում է, որ մեր երկրորդ լամպը իր աշխատանքի մի մասը ծախսում է ջերմային էներգիայի միջոցով։ Իսկ մեր առաջին լամպը, LED լամպը, ինքը գրեթե ջերմային ճառագայթում չունի։ Այդ պատճառով իր ամբողջ օգտակար աշխատանքը ավելի մեծ է լինում, քան մեր առաջին լամպից։ Դե ինչ, անցնենք հետ մեր տեսական նյութին։ Այսպիսով, սիրելի աշակերտներ, փորձի միջոցով մենք հասկացանք, որ եթե ունենք երկու նույն հզորություն ունեցող տարբեր լամպեր, դա չի նշանակում, որ օգտակար գործողության գործակիցը կլինի նույնը, քանի որ մեր օրինակում մենք ունենք LED լամպ եւ հասարակ լամպ։ Հասարակ լամպը ջերմային ճառագայթում է տալիս, այնինչ LED լամպը շատ քիչ քանակով ջերմային ճառագայթում ունի։ Հետևաբար օգտակար աշխատանքը LED լամպի շատ անգամ ավելի բարձր է։ Այսօրվա համար այսքան էի պատրաստել։ Շնորհակալություն։